Գաղտնի կրիստալային համով ջուր պատմական աղբյուրից։ Եվ պարոն Համբարյան, խնդրեմ ներկայացնեք Շիրակի պետական համալսարանի հետ կապված քրեական գործերը, մի փոքր բացեք ինչ քրեական գործերի մասին է խոսքը եւ ինչ գործընթացներ են, իրավական ինչ պրոցեսներ են ընթանում, համեցեք։ Ուրեմն սա բացահայտ այս քրեական գործը կապված Շիրակի պետհամալսարանում տեղի ունեցած եւ տեղի ունեցող իրադարձությունների հետ ամբողջությամբ արտացոլում են Նիկոլ Փաշինյան Թավաջյանի իշխանության պատկերը եւ նրա իրավապահ համակարգում տեղի ունեցող գործընթացները, որը ոչ թե միայն չի փոխվել նախկին ՀԿ-ի ժամանակվանից, այլ նաև ավելի այլանդակ եւ ցինիկ եւ լկտի ձևեր է ստացել եւ բացահայտ հովանավորչությունը։ Ուրեմն ասեմ, որ 2017 թվականի սեպտեմբերի 25-ին ես եւ իմ գոլեգան Խորիկյան Հովհաննեսը բացնամակով դիմեցինք Հանրապետության նախագահ Սերժ Սարգսյանին այն ժամանակվա եւ բացահայտեցինք իր իսկ կողմից Շիրակի պետհամալսարանի ռեկտոր նշանակված ՀԿ Շիրակի մարզային կառույցի արդեն նախկին ղեկավար Սաղ Մինասյանի կողմից գործած բազմաթիվ հանցագործություններ։ Իհարկե մենք չենք պատկերացնում, որ Սերժ Սարգսյանը այդքան ճանատրաբար կպաշտպաներ իր իսկ կողմից նշանակված անձին, բայց փաստը մնում է փաստ, որ մինչև 2018 թվականի մայիսը, այսինքն այսպես կոչված հեղափոխությունը կամ ինչպես ես նշում եմ իշխանատեղափոխությունը որևէ քրեական գործ չհարուցվեց։ Ես պետք է նշեմ, որ Սաղ Մինասյանը բացահայտ նշում էր, որ ինքը հովանավորվում է Բաղրամյան 26-ի կողմից եւ ինքը ինչ ուզում դա էլ անում է։ 2018 թվականի ուրեմն մայիսին իշխանատեղափոխությունից հետո եւ ոստիկանություն եւ հատկապես Շիրակի մարզի այն ժամանակվա դատախազ Կարեն Գաբրիելյանը, որին հիմա տարել են Լոռու մարզ, նա ուրեմն գլխավոր դատախազ Արտուր Թաքցյանի սանիկն է, իդեպ պետք է նշեմ, վախվորած մեզ հրավիրեց իր մոտ եւ հայտարարեց, որ անպայման այդ քրեական գործերը կբացահայտվեն եւ քրեական գործեր կհարուցվեն։ Իդեպ պետք է նշեմ հետեւյալը, ասենք Շիրակի պետհամալսարանում բազմաթիվ հանցագործություններ են տեղի ունեցել նախկին ռեկտորի կողմից, մի քանիսը հիմա կնշեմ եւ մեր հանրությունը երևի թե կհիշի։ Ուրեմն գրադարանի գրքերի ոչնչացում։ Պետք է նշեմ, որ 136,000 կտոր գրքից մի փոքր ավել Շիրակի պետհամալսարանում անցյալ տարի մնացել էր ընդամենը 59,281 կտոր գիրք։ Այսինքն գրադարանի գրքերի 75-ից 80%-ը ոչնչացված է եղել նախկին ռեկտոր Սաղ Մինասյանի կողմից։ Իդեպ այս գրքերի ոչնչացման հետ կապված երկու իրարամերժ փաստաթղթեր կան։ Ուրեմն կրթության եւ գիտության այն ժամանակվա նախարարության ստուգող հանձնախմբին Շիրակի պետհամալսարանի ղեկավարությունը նախկին Սահակ Մինասյանի գլխավորությամբ ներկայացրել էր փաստաթուղթ, որ այդ գրքերը հանձնվել են մակուլատուրա 2017 թվականի սեպտեմբերի 27-ին։ Պատկերացրեք, այսինքն մեր բողոքը գրելուց 2 օր հետո հասկանալով թե ինչ հիմարություն են արել, հետագայում քրեական գործում հայտնվում է եւս մեկ փաստաթուղթ, որ գրքերը հանձնվել են 2017 թվականի հուլիսի 17-ին։ Պատկերացրեք, եւ գլխավոր դատախազությունը եւ ՀԿՑ-ն, որտեղ այս գործը հիմա քննվում է, իդեպ ես խնդրում եմ, որ այս իմ հարցազրույցը ձեզ տրված ի գիտություն լինի Սասուն Խաչատրյանին եւ Արտուր Թաքցյանին։ Ես հիմա երկու բառով այդ երկու անձանց հատկապես վերջինին էլ կանրադառնամ, ըստ Գյումրիում տարածված լուրերի ինչեր են խոսում նրա եւ Սաղ Մինասյանի կապերի մասին։ Հիմա մի 2-3 նախադասությունով ներկայացնեմ քրեական գործերի շարքը, թե ինչեր են արել եւ արդեն 2 տարուց ավել է այս քրեական գործերը գտնվում են ՀԿՑ-ում եւ սայլը տեղից չի շարժվում։ Երկրորդ խնդիրը դա դալիճի վերանորոգումն էր, որի վրա Սաղ Մինասյանը ծախսել է ըստ մեր ունեցած տեղեկությունների 100 միլիոն դրամ գումար։ Իդեպ պետք է նշեմ, որ Սաղ Մինասյանը 3 փաստաթուղթ կա ինձ մոտ, մեկը իր հարցազրույցն է, դա չեմ համարում փաստաթուղթ, բայց 2 կնիքած փաստաթղթեր կան, որոնք փաստում են տարբեր թվեր։ Ուրեմն նույն կրթության եւ գիտության նախարարության ուրեմն հանձնաժողովին, որը 2017 թվականի
սեպտեմբերի վերջից մինչև հոկտեմբերի 2-ը, սեպտեմբերի 29-ից մինչև հոկտեմբերի 2-ը գտնվել էր մեր բուհում եւ ստուգումներ էր անցկացրել, Շիրակի պետհամասարանի ղեկավարությունը ներկայացրել էր փաստաթուղթ, ըստ որի իրենք դալիճի ընդհանուր դալիճի, ոչ թե դալիճի տարբեր մասերի, այլ ընդհանուր դալիճի վրա ծախսել են 89 միլիոն դրամից ավել գումար եւ շինարարական աշխատանքները հատուկ եմ նշում շարունակվում են։ Մեր գործի ուրեմն հետ կապված, երբ որ ըստ Սահակ Մինասյանի ինքը դաբրո էր ստացել ինձ եւ Խորիկյան Հովհաննեսին գործից կրճատել եւ ինքը բացահայտում էր, որ ձեր կրճատման հետևում կանգնած է եղել ուրեմն Սերժ Սարգսյանի, դե պետք է նշեմ, որ Սերժ Սարգսյանի անունը մեծ գործից կրճատելու հետ կապված նաեւ նշել է Ֆելիքս Ցոլակյանը, անուն չտալով, բայց ասեց, որ վերևներից են ձեր գործից անել, այս թեմային չեմ էլ ուզում հիմա դեռ անդրադառնամ։ Ուրեմն ինքը փաստաթուղթ էր ներկայացրել էթիկայի հանձնաժողով կոչված այդ կառույցին, ապօրինաբար ձևավորված, ըստ որի ուրեմն գրադարանի վրա կներեք, դալիճի վրա ծախսած գումարը մոտավորապես 90 միլիոն էր, ինչքան ես հիշում եմ։ Եվ 168.am կայքին տված հարցազրույցում լրագրողին տված հարցազրույցում ուրեմն ինքը նշել էր 66-ից 68 միլիոն դրամ։ Հիմա հարց է առաջանում, այդ ՀԿՑ-ում եւ ուրեմն դատախազությունում չեն դարմանում այս երեք թվերի տարբերության վրա։ Ինչ է նշանակում մինչև հիմա չեն պարզել։ Ուրեմն 2 թե 3 անգամ Շիրակի պետհամասարանում ուրեմն տեղի է ունեցել ապրանքագիտական, նյութական, չգիտես ինչ փորձաքննություններ։ Մինչև հիմա այդ փորձաքննությունների արդյունքները չկան։ Առաջին փորձաքննությանը ես եմ մասնակցել 2018 թվականի նոյեմբեր ամսին։ Իդեպ պետք է նշեմ, որ Սահակ Մինասյանի երեխաների ուրեմն քավորը, ով հիմա էլ է աշխատում մեր բուհում, Շախ Պարոնյան ազգանունով, այդ հանձնաժողովի անդամներին փորձում էր կեղծուկությամբ տանել եւ փորձում էր համոզել, որ դալիճի որոշ կահույքները եւս գնվել են Սահակ Մինասյանի կողմից։ Այն դեպքում, երբ որ դալիճի ամբողջ կահույքը դա համաշխարհային բանկի նվերն է։ Եվ երբ որ մենք ասում ենք դալիճի վերանորոգում, մենք ընդամենը նկատի ունենք վերանորոգումը առանց կահավորման։ Երրորդ կարևոր խնդիրը, որը ընդամենը րոպեների հարց է, եւ պետք է նշեմ, որ Հայաստանի Հանրապետության գլխավոր դատախազ Արթուր Դավթյանի խորհրդական Աբրահամյան ազգանունով շատ են նեղվում այս հարցերը բարձրաձայնելուց, հիստերիայի մեջ են գնում եւ փորձում է անընդհատ ինչ որ կեղծորակարգեր ձևավորել, անընդհատ ասեկոսեների հիման վրա ինչ որ հերքումներ տալ, բայց իրականում բացարձակ չի ուզում այսին վերը նշած բոլոր խնդիրներին անդրադառնալ, դա կեղծ լիցենզիաներով կրթական ծրագրերի մատուցումն է Շիրակի պետհամասարանում։ Ուրեմն կրկնում եմ, նույն Արթուր Դավթյանի եւ Սասուն Խաչատրյանների համար Շիրակի պետհամասարանի նախկին ռեկտոր Սահակ Մինասյանը 2017 թվականին եւ 18 թվականին Շիրակի պետհամասարանում իրականացրել է կրթական ծրագրեր, որոնց իրավունքը չի ունեցել։ Կեղծ լիցենզիաներով են եղել, թե ինքը ինչպես է կեղծ լիցենզիաները ձեռք բերել, դա արդեն նույն Սասուն Խաչատրյանի եւ Արթուր Դավթյանի խնդիրներն են։ Նրանք մինչև հիմա արդեն անցել է 4 տարի, մինչև հիմա սա այլ տեղից չի շարժվում։ Ուրեմն քաղաքագիտություն, իրավագիտություն, դիզայն եւ այլ բաժիններում ուրեմն լիցենզիաները ձեռք են բերվել կեղծիքներով, այդ լիցենզիաների մեջ գրվել են այնպիսի մարդկանց անուններ մասնագետների, ըստ լիցենզավորման պետք է պարտադիր բուհը ունենա համապատասխան մասնագիտության 3 պաշտպանած դասախոսների, այսինքն ամենակիչը գիտ տեխնատուների, Շիրակի պետհամասարանը այդ ժամանակ չի ունեցել ոչ համապատասխան քանակությամբ իրավաբաններ, ոչ համապատասխան քանակությամբ սոցիոլոգներ, ոչ համապատասխան քանակությամբ քաղաքագետներ եւ այլ մասնագիտությունների գծով էլ եւս կա, ես նույնիսկ գիտեմ իրենք ում անուններն են գրել այդ լիցենզիաների մեջ, որ կեղծել են լիցենզիաները։ Հաջորդ հարցը, եւ մինչեւ հիմա պատկերացրեք իրավապահամակարգը չի բացահայտում։ Հաջորդը դա 1.5 միլիոն դրամի փոխարեն 6 միլիոն դրամի տրամադրումն էր Հայաստանի երիտասարդական հիմնադրամին։ Ըստ ուրեմն նախահաշվի 1.5 միլիոն պետք է տար, տրամադրել է 6 միլիոն դրամ, այդ 6 միլիոն դրամի հետ կապված բազմաթիվ ասեկոսեներ կան, կապված ուրեմն ատկատներով աշխատելու հետ,
եւ այդ ատկապների հետ կապված նաեւ անուններ են նշվում նույն Սահակ Մինասյանի եւ նրա քրոջ որդու, ով աշխատել է մեր բուհում որպես ուրեմն իրավաբան, ուսանողների հետ կապված, իհարկե սա ասեկտոսներ են, ես չեմ կարող հաստատացել, բայց իրավաբանները մինչև հիմա չեն կարող ճշտել, թե 1.5 միլիոն դրամի փոխարեն ինչու է Սահակ Մինասյանը 6 միլիոն դրամ տրամադրել Հայաստանի երիտասարդական հիմնադրամին։ Մյուս ամենահայտնի եւ սկանդալային հանցագործությունը, որի վերաբերյալ ես չգիտեմ էլ հիմա քրեական գործ հարուցված է թե չէ, որովհետեւ շատ հմտորեն ուրեմն Հայաստանի գործող իշխանությունների դեմս Նիկոլ Փաշինյանի գործը Շիրակի դատախազությունից տարան ՀԿՑ, որբիսի ծածկատնպոցյանեն, դա Նորկենտ ծրագրով իրականացված հերավար դասընթացներն են։ Ուրեմն դասընթացներին գրանտներ են շահել 3 ամսվա կտրվածքով այնպիսի անձինք, ովքեր չեն կարող նույնիսկ մասնակցել մրցույթներին, քանի որ չեն համապատասխանել ուրեմն մրցույթի պահանջներին։ Օրինակի համար ես կարճ կոնկրետ ասեմ, պաշտոնյա է ինքը Շիրակի պետհամալսարանի Արմենուհի Սարգսյան, Սահակ Մինասյանի մտերիմ ընկերուհին 3 ամիս կտրվածքով 1.700.000 դրամ գումար է ստացել Նորկենտ ծրագրով, այն դեպքում, երբ որ ասենք ծրագրի պահանջներից էր, որ անձը պետք է 3 տարվա փորձ ունենա որակի կենտրոնում աշխատելու առումով։ Ինքը որակի կենտրոնում 3 տարի չի աշխատել։ Ասենք թե մրցույթին մասնակցում է անձ, որը 6 ամիս է եղել է Ամերիկայի Միացյալ Նահանգներում գրին քարտով եւ չի մասնակցել եւ չի եղել Հայաստանի Հանրապետությունում։ Նշում եմ, Արտաքին կապերի բաժնի վարիչ Շիրակի պետհամալսարանի ուրեմն Հովիկ Մելքոնյան բաց այդ կեղծիքների միջոցով այդ ուրեմն մրցույթը անցկացրել է։ Մրցույթին իբրև թե մասնակցել է Արմենուհի Զարգարյանը, որը ելի եմ կրկնում գրին քարտով եղել է Հայաստանից բացակայել է եւ գիտեք խնդիրը որն է։ Ուրեմն հիմա փորձ է կատարվում ներկայացնել, որ այդ անձը Ամերիկայից հերավար է մասնակցել, այսինքն հերավար է տվել փաստաթղթերը, հիմա հարց է առաջանում։ Այդ իրավապահ համակարգը այդքան դյուրահավատ է, այդպես շատ մեկից հավատում է, որ հերավար է եղել, եթե հերավար է եղել, թող ներկայացնեն համապատասխան հիմքերը։ Իսկ ես կներկայացնեմ իմ եւ Արմենուհի Զարգարյանի նամակագրությունը, որը ապացուցում է, որ ինքը չի էլ մասնակցել, նույնիսկ չի էլ գիտեցե, որ ինքը Լոս Անջելեսում, այսինքն Գլենդեյլում գտնվելով, այստեղ մրցույթի է մասնակցել։ Այսինքն բացահայտ կազմակերպել են կեղծ մրցույթներ։ Նույնը վերաբերվում է գրադարանի տնօրենուհի եւ Սահակ Մինասյանի հետ համատեղ գրադարանի գրքերի ոչնչացման մեջ ուրեմն ակտիվ դերակատարություն ունեցող այսպես կոչված Թերեզա Խաչատրյան։ Հասկանում եք, այդ բոլոր հանցագործությունները կատարված կան եւ այդ հանցագործները հիմա շարունակում են աշխատել Շիրակի պետհամալսարանում։ Ուրեմն Նորկենտ ծրագրով բազմաթիվ հանցագործություններ կան, որոնք դիդավորյալ չեն բացահայտվում գործող իշխանությունների կողմից։ Հարց եմ տալիս, նույն Սասուն Խաչատրյանի եւ Արտուր Դավթյան կոչված դատախազի իրենք կարող են նշել մեկ պետական հիմնարկ, որտեղ ուրեմն բյուջեի բացասական սալտոն 20%-ից ավել է եւ որևիցե ստուգում չի մտնում։ Շիրակի պետհամալսարանի նախկին ռեկտոր Սահակ Մինասյանի հաշվետվության ժամանակ 2018 թվականի մարտի վերջին պարզվել է, որ մեր բյուջեի բացասական սալտոն 242 միլիոն դրամից ավել գումար է։ Ասում եք, ստուգում բացարձակ չի եղել։ Հաջորդը Պեկի բացահայտումները, որը բացարձակ ինձ հետ կապ չունի։ Մեր Հայաստանի Հանրապետության պետական եկամուտների կոմիտեն բացահայտել էր, որ Սահակ Մինասյանը Շիրակի պետհամալսարանում բացել էր բուլկու եւ կարգանգակի արտադրամասեր, որի ամբողջ գործունեությունը եղել է ապօրինի, այնտեղ աշխատել են բուհի աշխատակիցներ, կրկին ապօրինի, բուհը նաեւ վճարել է լույսի ամբողջ ծախսը։ Գումարած դուք գիտեք, որ ես օրինակ մարդ ով գրանցված է եղել մեր բուհում որպես աշխատակից, ուրեմն բուֆետի, բայց բացարձակ չգիտեցել աշխատել։
Ես այդ մարդու անուն ազգանունը գիտեմ։ Լավ, Արտուր Դավթյանը եւ Սասուն Խաչատրյանը ամոթ չունեն, իսկան անպատկար լկտի ոնց կարող է լինել իրավապահ հակարգին ներկայացուցիչը։ Ամբողջ Գյումրին այդ մարդկանց մասին գիտի։ Արտուր Դավթյան կոչեցյալ, դու ամոթ ունես ընդհանրապես։ Ասենք մարդը ինձ կանգնեցնում է փողոցում, ասում է ինձ ՀԿՑ են հրավիրում, որբիսի ես պարզաբանումներ տամ, թե ես ինչ կապ ունեմ ձեր ինստիտուտում, ինչի են իմ անունը գրան որպես բուֆետի աշխատող։ Եվ այս հանցագործություններ թաքցնողները Արտուր Դավթյանը եւ Սասուն Խաչատրյանը Նիկոլ Փաշինյանի մտերիմներն են։ Սա ինչի համար եմ ասում, ինչ հետմա Սարգսյանին մեղադրանք առաջադրված չէ, գիտեք, չէ, այս բոլոր նշվածներով եւ հիմա ինչ որ ես էլի շարունակում եմ նշել։ Դադախազ կոչվածը կամ ՀԿՑ պետ կոչեցյալները չեն հասկանում սա ինչեր է։ Նիկոլ Փաշինյանը չգիտի այս խայտարակությունների մասին, չգիտի իր սրտի սրտի ՀԿՑ պետ ինչերով է սպառված, ինչեր է թաքցնում Շիրակի պետ համալսարանի հետ կապված։ Ուրեմն մենք Շիրակի պետ համալսարանում ունենք 3 վարորդ։ Մեկ վարորդին բոլորը ճանաչում են, դա Հայդի Ավագ Ռուշանյանն է։ 2017 թվականի նոյեմբերին կրթության եւ գիտության նախարարության հրապարակած հաշվետվության մեջ, որտեղ նշված են մեր 3 վարորդների անունները, Ավագ Ռուշանյանի անունը չկա։ Այսինքն այդ անձը աշխատում է կեղծ հաստիկով։ Աշխատել է, այսինքն ոչ թե հիմա աշխատում է, ես հիմա չգիտեմ, կարող է հաստիկը վերականգնել են, բայց երբ որ ինքը աշխատել է որպես ռեկտորի վարորդ, ինքը չի եղել վարորդի հաշվետվության։ Պարզ է։ Հայաստանի Հանրապետության դատախազությունը, ուրեմն հիմա հաջորդը, ուրեմն 2017-18 թվականին Շիրակի պետհամալսարանի բյուջեից $30,000 կամ այն ժամանակվա գներով 14 միլիոն դրամ գումար է դուրս գրվել դիզելային գեներատոր գնելու համար։ Այդ դիզելային գեներատորը այս 3-4 տարվա մեջ աշխատել է ընդամենը 1-2 անգամ եւ ընդամենը լույս է տվել վարչական մասի մի քանի սենյակների։ Սա բացահայտ բույի գումարների վատնում է։ Մեր ռազմավարական զարգացման ծրագրով այսպիսի ծախսեր նախատեսված չի եղել։ Արտուր Դավթյանը եւ Սասուն Խաչատրյանը լռում են, չկա։ Շիրակի պետհամալսարանում պաշտոնական դիրքը չարաշահելով Ծահակ Մինասյանը ներդրել էր այնպիսի կրթական համակարգ, ուսուցման համակարգ, որը Հայաստանի Հանրապետության բարձրագույն կրթության մասին օրենքում չի եղել։ Դա ինտեգրված կրթություն էր։ Երբ որ նախկին նախարար Լևոն Մկրտչյանը այդ մասին իմացավ, ուղղակի աչքերը զարմանքից չգիտես ուր էին թռել։ Բայց մենք հիմա տեսնում ենք, որ Նիկոլ Փաշինյանի արտար ուրեմն իրավապահ համակարգը, որը պայքարում էր նախկինների դեմ, այդպիսի լոզունգներով են, չէ, հանդես գալիս, նախկինների կողմից կազմակերպված այս բոլոր ապօրինությունները ծածկակ դմփոցի են անում։ Ուրեմն աուդիտների պահով, ուրեմն Շիրակի պետհամալսարանում իշխանության գալուց հետո Սարգսյանը կազմակերպել է 2 աուդիտներ։ Իդեպ աուդիտների կազմակերպումը տեղ ունեցել բազմաթիվ անօրինականություններով եւ թերի ընթացքով։ Ես այդ մասին հիմա չեմ այդքան շատ մանրամասն, միայն մեկ թիվ կասեմ։ Ծահակ Մինասյանը կազմակերպել էր աուդիտ, աուդիտորներին վճարելով 6 միլիոն դրամ 2 աուդիտի համար, ըստ իմ ունեցած տեղեկությունների։ Անցյալ տարի, թե նախանցյալ տարի չէ, 19 թվականին, կներեք, 19 թվականի մարտին Շիրակի պետհամալսարանում որոշում էր ընդունել, որ նոր աուդիտ պետք է անցկացվի եւ աուդիտորին չզարմանաք պետք է վճարեին ընդամենը 885,000 դրամ։ Հիմա հարց եմ տալիս, սա ինչ է, եթե ոչ թալան։ Այսինքն, եթե կարելի է 885,000 դրամով աուդիտ անցկացնել, մեկ աուդիտ, ինչու է վճարվում 3 միլիոն դրամ։ Ընդհանուր 2 աուդիտ անցկացնելու համար 6 միլիոն դրամ։ Ես սովորական քաղաքացի եմ եւ ամենավառ օրինակներից մեկը, թե ինչպես Հայաստանի գործող իշխանությունների դեմս Նիկոլ Փաշինյանի պաշտպանում են նախկին ՀԿ-ական ռեկտորին, դա այն էր, որ 2019 թվականի սեպտեմբերի 27-ին Հայաստանի Հանրապետության դատախազությունը խրոխտ հայտարարություն
հրապարակեց, որ իրենք քրեական գործ են մեղադրանք են առաջադրել Սահակ Մինասյանին կապված արտիկլի թիվ 2 եւ 4 դպրոցներում կատարված անօրինականությունների հետ, երբ որ վերջինս զբաղեցնում է Շիրակի մարզի կրթության վարչության պետի պաշտոն։ Հիմա հարց է առաջանում, արդեն 1.5 տարի անցել է, այդ գործերը ինչի դադարանում չէ։ Կարեն Գաբրիելյանը ում էր հովանավորում։ Իսկ հիմա ասեմ այս ամենի ուրեմն պատճառները։ Նախ ամենաառաջին նշեմ, որ իշխանատեղափոխությունից հետո Սահակ Մինասյանին ըստ Գյումրիում տարածված լուրերի բազմաթիվ անգամ տեսել են քայլիստների հետ եւ հատկապես այն տարիք, երբ որ նրանք գործ կատարեցին ԱՅՈ-ի հետ հանրակրվեն կազմակերպել, նա ԱՅՈ-ի շտաբում է եղել։ Երկրորդը ըստ Գյումրիում տարածված լուրերի Սահասեկոսեների մակարդակով է, հիմա կտեսնեք հատուկ եմ նշում սա ձեզ համար, որպեսզի հետագայում ես համոզված եմ, որ այս հարցազրույցս անպայման կարձագանքվի դատախազության կողմից, իրենք այս ասեկոսին են հիմա ուշադրություն դարձնում, բայց այն հանցագործությունների, որոնք ես որ նշեցի, իրենք բացարձակ չեն անդրադառնում։ Հիմա նայեք, հիմա ես որ նշեմ ըստ ասեկոսների եւ Գյումրիում տարածված լուրերի, Աբրահամյան ազգանունով մեկը դատախազություն դիմակացի դուք բանսարգություններ եք տարածում։ Միայն սրա վերաբերյալ, այն մյուս բոլորի վերաբերյալ, որովհետեւ ծպտուն չի անում, որտեղ չի էլ կարող անել։ Այս ամենը ունի իր կինը, Գյումրիում տարածված լուրերի համաձայն Արթուր Դավթյանը կաշառված է Սահակ Մինասյանի կողմից։ Եվ այդ կաշառվածությունը ունի շղթայական բնույթ, որովհետև ըստ Գյումրիում տարածված լուրերի այդ կաշառքը հասել է նաև Շիրակի մարզի նախկին դատախազ Կարեն Գաբրիելյանին եւ Արթուր Դավթյանին։ Որովհետև սա ասեկոսեներ են, բայց հիմա թող հերոստատիտողը ինքը մեկնաբանի, թե այսին վերը նշած բոլոր հանցագործությունները նոր Հայաստանում Նիկոլ Փաշինյանի արտար Հայաստանում ինչու չի բացահայտվում։ Ինչն է կաշկանդում Դավաճան Նիկոլին ապացուցել գյումրեցիներին եւ ուրեմն կրթության ոլորտի բազմաթիվ ներկայացուցիչների, որ ինքը նախկին ՀԿ-ականի չի հովանավոր։ Ինչն է կաշկանդում։ Ինչ կապ կա Նիկոլ Փաշինյանի եւ Սահակ Մինասյանի միջեւ, որ ինքը այդքան կաշկանդված է։ Թե ըստ Գյումրիում տարածված այլ լուրերի Նիկոլ Փաշինյանը կներեք Սահակ Մինասյանը այլ ծառայությունների գործակալել է։ Եվ ինքը այլ ասեկոսեներ։ Որովհետև ոչ մի նորմալ մարդու համար այսքան հանցագործությունների արկայությունը չի կարող նորմալ լինել այդ դեպքում, երբ որ որևիցե քրեական գործ հարուցված մեղադրանք առաջադրված չէ նույն Սահակ Մինասյանի։ Բայց ինչ ենք մենք տեսնում։ ՀԿՍ եւ Արթուր Դավթյանը ջանադրաբար զբաղված են Շիրակի պետհամալսարանի նախկին ռեկտոր Անահիտ Ֆարմանյանի հետ քրեական գործեր սարքելով եւ ուրեմն կարելով։ Ուրեմն տիկնոջը մեղադրում են հափշտակության մեջ, այդ դեպքում, երբ որ 22 վկաներից իմ ունեցած տեղեկություններով 22 վկաներից 21-ը նշում են, որ Անահիտ Ֆարմանյանի կողմից ըստ ցանկությամբ ուսանողների ցանկությամբ հավաքագրված գումարները որպես լրացուցիչ աշխատավարձ վճարվել են բուհի բազմաթիվ աշխատակիցներին, ովքեր դիպլոմների կազմման եւ հանձնման հետ սերտ ուրեմն առնչություն են ունեցել եւ կապ են ունեցել։ Պատկերացնում եք, չէ, 22 հոգուց 21-ը ցուցմունք է տվել, որ այո, X տարուց X տարի մենք X գումար աշխատավարձ ենք ստացել։ Եվ հիմա նույն Արթուր Դավթյանը եւ Սասուն Խաչատրյանը տիկնոջ աշխատավարձ տալը բնութագրում են որպես հափշտակություն։ Եվ հասել են նրան, որ Անահիտ Ֆարմանյանը համարվում է քաղաքական հալածյալ եւ նրան ուրեմն ապաստան են տվել Ռուսաստան։ Եվ այս իշխանությունները բացարձակ չեն ամաչում այդ հանգամանքից։ Մենք ապրում ենք փոքրիկ քաղաքում։ Գիտեք, չէ, հազարներով իմանում ես, որ նույն Ֆարմանյան Անահիտի պահով մարդկանց հրավիրում են ՀԿՑ, մարդկանց հրավիրում են այլ իրավապահ ուրեմն մարմիններ, բայց որևիցե մեկի առումով չես իմանում, որ հրավիրեն
Սահակ Մինասյանի գործերով։ Ինձ մինչև հիմա որևիցե մեկի հետ չեն հրավիրել առ երեսման։ Ինչպես է ձեզ համար, երբ որ այս փաստերը ես բազմաթիվ անգամ բարձրաձայնում եմ։ Ավելին ասեմ, ժամանակին նույն իրավապահ համակարգը փորձում էր իմ գլխին գործեր սարքել։ Ասենք առանց ամոթի եւ լկտիաբար քննիչները, ասենք ուսանողներին կանչում ասում են Գագիկ Խանբարյանը մասնակցել է pedagogan քննությունների կազմակերպման մեջ։ Ասենք Գագիկ Խանբարյանը ինչ գործ ունի pedagogan քննությունների կազմակերպման հետ։ Կարող եք ինձ բացատրել։ Այդպիսի լկտի եւ մանր բաներիով են զբաղված մեր իրավապահ մարմինները եւ Նիկոլ Փաշինյանը այս մագարտակով եւ այս ամեն ինչով փորձ է կատարում մարդկանց համոզել, որ ինքը արտար է, ինքը ամենաանարտարն է եւ ամենացինիկն է։ Եթե նախկինները բացայտ ցույց էին տալիս, որ իրենք խոհանավորում են իրենց թայֆային իրենց դիմակիցներին, Նիկոլը բոլորիս խաբելով եկավ իշխանության եւ սկսեց ավելի վատ ուրեմն քաղաքականություն վարել երկրի ոչ միայն ներսում, այլ նաեւ դրսում։ Շնորհակալություն պարոն Համբարյան, սպասենք գուցե ձեր այս հարցազրույցից հետո եւ եւս մեկ անգամ այն բոլոր հայտարարությունները, որոնք դուք արել եք, այսօր էլ վերահաստատեցիք, հնարավոր է այս գործընթացներում որոշակի զարգացումներ լինեն։ Շնորհակալություն պարոն Համբարյան։ Անպայման կանդրադառնա ասեկոսեներին, բայց այն փաստերին, որոնց ես անդրադարձել եմ, ինքը երբևիցե չի անդրադառնա, որովհետեւ ինքը չի էլ կարող անդրադառնա։ Ինքը իրենք լավ է, ես ինչ փաստեր եմ ուրեմն առաջ բերում եւ ինչքան փաստարկված է այդ բոլոր իմ ներկայացված ուրեմն հանցագործությունները։ Իսկ ասեկոսեների պարագայում հիմա կարող է դիսերտացիա գրել իր էջին, այդ նորություն չէ ոչ մեկիս համար։ Իսկ ինչ վերաբերում համակարգին, բացարձակ չեմ հավատում, որ Արթուր Սարգսյանի կամ Սասուն Խաչատրյանի նմանները ինչ որ թե դավաճանեն իրենց եւ ուրեմն փորձ կատարեն հանրության ապացուցել, որ իրենք ի վիճակի են հանցագործություններ բացահայտել։ Շնորհակալություն պարոն Համբարյան։